Եվ իրականում հակառակն է կարելի ասել, որ իրոք շատ ուրախ ենք, որ ես ամեն ինչ իմացել ենք, որտեվ ավիացիայում ամենավատ դեպքը դա վթարն է։ Այսինքն մենք հիմա լավ դիրքում ենք այն առումով, որ մենք հասկացել ենք խնդիրները, եւ չի հասա նրան, որ լուրջ հետևանքներ պարունակող իրավիճակ լինի, հա։ Համար իրականում մենք ուրախ ենք, շատ լավ է, որ դիմել են, շատ լավ է, որ իմացել ենք, որ թերություններ ունենք, շատ լավ է այս ամեն ինչը թռիչքային անվտանգության տեսակետից, պարզ է։